Այս կառավարության ծրագիրը ոչ այլ ինչ է, քան կանխամտածված գործողություն քողարկելու առաջիկայում մեզ պատուհասող ամբողջական կապիտուլյացիան։ Այս մոտալուտ կապիտուլյացիայի բուն իմաստը հետևյալն է. Վերջնականապես հրաժարվել Հայաստանի անկախության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հռչակման մասին հռչակագրերի կենսագործման առաքելությունից։ Մեր ձախողումների պատճառների պատճառը այս հռչակագրից, ասել է թե ազգային պետական ուղեկցից, շեղումներն են միշտ եղել։ Հայաստանի անկախությունը ձեռք է բերվել Արցախյան ազատամարտի պայմաններում։ Եվ հիմա արդեն այս պատերազմից հետո դժվար չէ պատկերացնել, թե ինչ կմնար Հայաստանի անկախությունից, եթե չլիներ Արցախյան ազատամարտի մեր հաղթանակը։ Հիմա այդ հաղթանակը ձեր կառավարությունը մսխել է։ Եվ հարց է առաջացել. ի՞նչ է մնալու Հայաստանի անկախությունից։ Ձեր կառավարությունը Արցախի անկախության և Հայաստանի ինքնիշխանության կապը չի տեսել։ Ավելին, դուք ձեր հեղափոխության փառաբանման և ձեր առաջնորդի մեծարման նպատակով նսեմացրել եք Արցախյան ազատամարտի հաղթանակը։ Հիմա ինչպես եք պատրաստվում վերականգնել ժողովրդի կողմից ձեզ փոխանցված ժառանգությունը։ Կառավարության այս ծրագրով, կառավարության ձեր այս ծրագիրը նորից եմ կրկնում, ոչ այլ ինչ է, քան նոր կապիտուլյացիայի նախերգանք և ընդդիմության խնդիրն է քողազերծել այս հերթական դավադրությունը, որը պատրաստվում է իրականացնել այս նույն կառավարությունը ժողովրդի թիկունքում։ Հաստեր, որքան ուզեք, բայց նշեմ մի քանիսը միայն։ 2020 թվականի հոկտեմբերի 19-ին պատերազմը դադարեցնելու առաջարկից ոչ ոք այդ օրերին անգամ ազգային անվտանգության ծառայության տնօրենը տեղյակ չի եղել, բացի մեկ անձից։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունից ոչ ոք տեղյակ չի եղել, բացի մեկ մարդուց։ Չկա որևէ երաշխիք, որ նույնը չի կրկնվի։ Իսկ այս ամենի ապոգեը, իհարկե, նախկին արտգործնախարարների և դիվանագիտական կորպուսի մի զգալի հատվածի աննախադեպ հրաժարումներն էին սեփական պաշտոններից, որը ստեղության փաստեց, որ իրեն հարգող որևէ պրոֆեսիոնալ դիվանագետ չի պատրաստվում անտեղյակ կամ համաձայն չլինելով պաշտպանել կուրորեն մեկ անձի որոշումները։ Իսկ ինչ ունենք մեր լինելությունը որոշող Արցախի հարցով։ Փաստացի հրաժարում Արցախի հիմնախնդրի հայանապաստ լուծումը հետապնդելու նպատակից։ Ուրիշ կերպ հնարավոր չէ մեկնաբանել այն, ինչ այս մասով գրված է կառավարության ծրագրին։ Կարծես ոչ թե Հայաստանի, այլ Միսկի խմի համանախագահող երկրներից մեկի ձևակերպումները լինեն։ Քանզի ըստ այդ ծրագրի Հայաստանի Հանրապետությունը շարունակելու է լինել ոչ թե Արցախի Հանրապետության անկախության և անվտանգության կամ նույնիսկ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման երաշխավորը, այլ սոսկ Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը։ Այսպես Արցախի ժողովրդի անվտանգությունը տարանջատելով Արցախի անկախության կարգավիճակից կորցրեցինք նրա տարածքների 75%-ից ավելին առանց կարգավիճակի հարցը լուծելու։ Ավելին, այս ծրագիրը հրճակելով Հայաստանը որպես Արցախի անվտանգության երաշխավոր, դրա ապահովումը թողնում է Արցախի պաշտպանության բանակին և Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերին։ Այս կառավարությունը իր ոչի մեջ մնալով անվտանգային լրջագույն մարտահրավերները միտումնավոր անտեսելով և ժողովրդի զգոնությունը բթացնելով ներկայացված ծրագրով կրկին մեզ նախապատրաստում է խաղաղության, այն դեպքում, երբ թշնամին բացահայտորեն սպառնում է և պատրաստում է պատերազմի։ Սա խաղաղություն պարտադրելու ծրագիր չէ, որտեղ այս կառավարությունը չի պատրաստվում պատերազմի։ Սա խաղաղություն մուրալու ծրագիր է, որտեղ այս կառավարությունը պատրաստվում է նոր զիջումների, նոր կապիտուլյացիայի։ Իսկ այս ծրագիրը սրա քողա ծածկույթն է,
թանձրացված սովորական ականջահաճո ձևակերպումներով։ Զորօրինակ խոսվում է պետության աննախադեպ որակներից, երբ պետությունը փաստացի չի կատարում սեփական սահմանների անձեռնմխելությունը և տարածքային ամբողջականությունը պաշտպանելու իր հիմնական գործառույթը։ Խոսվում է մարդու իրավունքների պաշտպանության չտեսնված մակարդակից, երբ պետությունն անգամ սեփական տարածքում չի ապահովում իր քաղաքացիների անվտանգությունն ու կյանքի իրավունքը։ Պետական պարտավորությունները լիարժեք կատարվում են փաստացի միայն վարչախմբի և նրա հովանավորյալների օգտին։ Պետությունը օրեցօր օտարվելով ժողովրդից վեր է ածվում վարչախմբի ապաստարանի, իսկ ուժային կառույցները վարչապետի թիկնազորի։ Ավելին, մենք ականատեսնենք ժողովրդի իշխանության հասկացությունը խեղաթյուրող յուրօրինակ աղանդի ձևավորմանը, որպես մենիշխանական համակարգի գաղափարախոսական ուսմունք։ Իհարկե ոչ մի նոր բան չկա այս արևիտակ, դա նույն անձի պաշտամունքն է նորօրյա դրսևորումներով, երբ պետությունը փոխարինվում է կուրքով կամ փրկիչով։ Դրա ցայտուն դրսևորումն այն է, ինչ տեղի ունենում մեր աչքի առաջ։ Իշխանության 3 ճյուղերի տարանջատման փոխարեն ունենք դրանց փաստացի միաձուլում։ Արդյունքը անձ պետության առաջացումն է, երբ նույն անձը դառնում է ըստ էության միակ օրենսդիրը, միակ գործադիրը և միակ դատավորը։ Իսկ ժողովրդից ստացած մանդատով նույնացվելով ժողովրդի հետ դառնում է նաև ժողովրդին փոխարինող միակ սահմանադիրը։ Սա է իրականությունը, և այս ծրագիրն անգամ չի կարողանում դա թաքցնել։ Կարդացեք միայն օրենքի և իրավունքի դիկտատուրան իրավակարգը վերտարությունը կրող բաժինը, և կհամոզվեք, որ դատական համակարգը, նախաքննությունը, դատախազությունը, ոստիկանությունը ոչ թե պետք է գործեն և մնան սահմանադրությամբ և օրենքներով նախատեսված իրենց լիազորությունների շրջանակում, այլ կոչված են ապահովելու կառավարության ստացած մանդատի իրագործումը։ Սա իհարկե նոր թռիչք է արձանագրելու մարդու իրավունքների, իրավական պետության, բազմակարծության և ժողովրդավարության միջազգային փորձի և զարգացման բնագավառում։ Իսկ իրականում արտարոց մի ցինիզմի դրսևորում է, երբ կառավարությունը անթակույց խնդիր է դնում հասնելու իշխանություն և պետություն նույնացմանը։ Սրա վերջնանպատակը, ինչպես միշտ պատմության մեջ եղել է, դա անձի և պետության նույնացումն է, բայց նույն այդ պատմությունը բազմիցս փաստել է, թե դա ինչով է վերջանում։ Երբ ազդեցությունը ծնելու է հակազդեցություն, և սուր բարձրացնողը սրից էլ ընկնելու է, այնպես որ ձեր մուրճը այլևս միջոց եք մարդկանց գլխին, որովհետև մուրճ բարձրացնողն էլ կարող է մուրճից ընկնել։ Շնորհակալություն։